Ճարտարապետ Վահա Գնվերմիշյանը մարտի 21-ին նշանակվեց Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեի նախագահ։ Ելույթում ասաց, որ 1989 թվականից աշխատել է Ստեփանավանում, Ռուսաստանում, Սուդանում, Չինաստանում, Դուբայում, Եվրոպայում։ Նախագծել եմ, կառուցել եմ 5 միլիոնից ավել շինություններ տարբեր երկրներում, այդ թվում օդանավակայան Դամաձեդովա, Սոչի ծովային նավահանգիստը, մեծ օբյեկտներ, քաղաքներ։ Համաձայն Վիկիպեդիա հանրագիտարանի, Վահա Գնվերմիշյանի աշխատանքային գործունեությունը սկսվում է 1987 թվականից։ 32 տարում 5 միլիոն շինության նախագծումը նշանակում է, որ յուրաքանչյուր օր նախագծել է 428 կառույց։ Չկան հարցեր։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Վերմիշյան։ Հարցեր չկան։ Կառավարության մարտի 21-ին նիստը եկավ ապացուցելու, որ երկար բարակ քննարկումները իրականում ձևական են, եւ նիստի ներկա մի քանի տասնյակ պաշտոնյաներից ոչ մեկը չի հետևում քննարկվող նյութին։ Այլապես որևէ մեկը կհարցներ. «Պարոն Վերմիշյան, ինչպես եք հասցրել 32 տարում կառուցել 5 միլիոն շենք»։ Իհարկե, հնարավոր է մարդը սխալվել է, այլ բաներ ուզում ասել, եւ դա չէ խնդիրը։ Խնդիրը կառավարության այլ անդամների հարցեր չունենալն է։